Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգոր նախագահություն, հարգաժան պատգամավորներ, գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և վերակառուցման ու զարգացման միջազգային բանկի, որին մենք շատերս գիտենք որպես համաշխարհային բանկ, միջև կրթության բարելավման ծրագրի լրացուցիչ ֆինանսավորում վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը. Վարկային համաձայնագիրը նախատեսում է շուրջ 22.6 միլիոն եվրո լրացուցիչ ֆինանսական միջոցների, վարկային միջոցների ներգրավում, այն ստորագրվել է այս նույն թվականի հունիսի 9-ին։ Վարկային համաձայնագրի միջոցով նախատեսում են լայնել արդեն իսկ գործող կրթության բարելավում ծրագրի շրջանակներում եղած ուղղությունները, շուրջ 5 փունջ գործողություններ, որոնք ամբողջովին լիովին համահունչ են Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականների ծրագրին, մասնավորապես մարդկային կապիտալի բլոկին, դա թվով 4-րդ բաժինն է, և դրա կրթություն 4.3 ենթա բաժնի դրույթներին։ Նախատեսում եմ, որ այս միջոցներով առաջիկա 3 տարիների ընթացքում, այն է մինչև 2025 թվականի դեկտեմբերի վերջ, հնարավորություն կլինի անել շատ էական քայլեր, որոնք շատ կարևոր են կրթական բարեփոխումների ներկա փուլում և որոնք ես ձեզ կներկասեմ 5 խումբ գործողությունների տեսքով։ Ուրեմն առաջինը դա թվով 4 ավագ դպրոցների հիմնանորոգում վերակառուցումն է և անհրաժեշտ գույքով համալրումը, խոսքը վերաբերում է Երևանի թիվ 139 ավագ դպրոցին, ինչպես նաև ավագ դպրոցների աշտարակում, արտաշատում և վանաձորում։ Մյուսը դա կարիքների գնահատման հիման վրա 200 հանրակրթական ուսումնական հաստատություններում նոր լաբորատորիաների հիմնում։ Դուք գիտեք, որ կառավարության 21-26 թվականների ծրագրով նախատեսված է, որ մեր բոլոր 1400 դպրոցները կունենան լաբորատորիաներ, ժամանակակից բնագիտական և ինժեներական լաբորատորիաներ, և փաստորեն են այս ծրագրի շնորհիվ հնարավորություն կլինի այդպիսի լաբորատորիաներ ունենալ ևս 200 դպրոցում, իսկ նախորդ ծրագրով ասեմ, որ 107 դպրոցում այդպիսի լաբորատորիաներ ստեղծվել են։ Երրորդ կարևոր գործողությունը դա 80 նախակրթարանների ստեղծումն է, նախորդից ստեղծվել են 136 ծրագրեր, և նախակրթարանի ստեղծման այս ծախսախնայող և կարճաժամկետ մոդելը նախատեսում է նախակրթարանի տարածքի վերանորոգում, անհրաժեշտ գույքի, սարքավորումների, ուսումնական և ուսուցողական նյութերի ձեռքբերում, նախակրթարանում ընդգրկված դասիրակի վերապատրաստում, և իհարկե այդ նախակրթարանները հարմարեցվելու են ներառական կրթության պահանջներին։ Չորրորդ կետը դա տվյալների վիզուալիզացիայի գործիքների և առանձնատկությունների նույնականացում և փորձարկում, որոնք ըստ էության խոսքը գնում է կրթության կառավարման տեղեկատվական համակարգի ԿԿՏՀ կամ ինչպես ասում ենք ՄԻՍ-ի արդյունավետության բարձրացմանը, որպիսի ամրապնդվի դրա օգտագործելիությունը և բարելավվի նախկինում բացահայտված առաջնային առանցքային վերջնարդյունքները։ Եվ վերջապես 5-րդ խումբ գործողությունները, դրանք ուղված են արդեն բարձրագույն կրթության համակարգին, մեր բուհերին, որ նախատեսվում է, որ 5 ծրագրեր կիրականացվեն ԳՏՃՄ կամ ՍՏԵՄ ուղղությամբ, նորարարական և զարգացման 5 ծրագրեր, նպաստելու բուհերի գործունեության որակի և արդյունավետության բարձրացմանը, կառավարման համակարգի զարգացմանը, մասնագիտական կրթական ծրագրերի և դասավանդման մեթոդների արդիականացմանը, կրթական գործընթացում գիտահետազոտական աշխատանքների ներդրմանը, ինչպես նաև աշխատաշուկայի հետ կապերի զարգացմանը։ Ես այստեղ կուզեմ տեղեկացնել, որ կրթության բարելավում ծրագիրը Հայաստանում համաշխարհային բանկի հետ իրականացվում է 2015 թվականից, և մինչև 2022 թվականի վերջ իրականում արձանագրվել են շատ լուրջ հաջողություններ, որոնց թվում են ինչպես 136 նախակրթարանների հիմնումը, 13 ավագ դպրոցների հիմնանորոգումը, 107 ավագ դպրոցներին բնագիտական և բնագիտական առարկաների գծով լաբորատորիաների տեղադրումը, ինչպես նաև կտակի կամ մեր կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի զարգացումը, որը կրթության համակարգում թվայնացման առումով շատ կարևոր առանցքային գործառույթ է, իսկ բուհերում
15 բուհերի տրամադրվել է 18 դրամաշնորհային ծրագրով, նորարարական գիտահետազոտական կենտրոններ են ստեղծվել, հագեցած գերժամանակակից սարքավորումներով և արդիականացված կրթական բովանդակությամբ։ Կուզեի վերջին խոսքը ասել միայն այն, որ վարկը իրականում ինքը արտոնյալ վարկ է և նախատեսում է, որ առաջիկա 14.5 տարվա ընթացքում մարումը սկսվելու է 14.5 տարուց հետո, այդքանը, և ավելնոր չի ասել, որ ինքը ներպետական վավերացման համաձայնեցման նման համաձայնագրերի համար նախատեսված ընթացակարգերի անցել է բոլոր այդ փուլերը և նաև դրական եզրակացության է ստացել ազգային ժողովի ֆինանսա-բանկային և բյուջետային հանձնաժողովի նախընթաց նիստում։ Շնորհակալություն։